Ասացեք, խնդրեմ, երբ որոշեցիք Թալիաթ Փաշային սպանել։ Երբ մայրս խնդրեց այդ մասին։ Ձեր մայրը։ Երկու շաբաթ առաջ։ Արդեն երկրորդ օրն է, մի խելագարի պատմությունը Վանաձորի ամենատարբեր ոլորտների հազարից ավելի ներկայացուցիչների տանում է Լոռի ժամանցի կենտրոն։ Վանաձորում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ մեծ էկրան է բարձրացել ազգությամբ հայ Արամ անունով երիտասարդի մասին պատմող ֆիլմը։ Արամը մարսելի բնակիչ է, Փարիզում նա պայթեցնում է թուրք դեսպանի մեքենան, որին էլ հաջորդում են ֆիլմի անսպասելի զարգացումները։ Մի խելագարի պատմությունը պահանջի և փնտրտուքի երկարամյա ճանապարհ է, որը լիարժեք որեն ներկայացնում է հայոց ցեղասպանությունից հետո հայի պահանջատիրությունն ու անցած ուղին։ Արամն իր հայկական ինքնության, գիտակցության ու արդարության ձգտման ճանապարհին անցնում է բոլոր հնարավոր փորձությունները, օրինակ ծառայելով հայ մարդուն, ով պարտավոր է հասնել հայ դատի ճանաչմանը։ Ֆիլմի հերոսը հաջողության հասնելու համար ի սկզբանե ընտրում է սեփական կյանքը մոռացության տալու և այդ կյանքի գնով պայքարի ուղին։ Հետո սակայն հասկանում է, որ այդ ճանապարհին անմեղ մարդիկ են զոհվում։ Հայ դատի ճանաչման համար պետք են նոր ուղիներ և գաղափարներ։ Իրար հաջորդող ողբերգական իրադարձությունները վերստին արթնացնում են հայի պահանջատիրությունն ու ներկայացնում 1.5 միլիոն անմեղ նահատակների սերունդների ողբերգությունները, որոնք թվում էր, թե ավարտվել են 15 թվականի դեպքերով, բայց ոչ, ոչրագործության հետևանքները աշխարհով մեկ իրենց մասին մշտապես հիշեցնում են։ Ուրեմն պետք է պայքարը շարունակվի, ոչ թե լացուկոծով, այլ իրոք պայքարի նման լինի։ Փառքու պատիվ մեր հայ ժողովրդին, որ պայքարը չի դադարեցնում այսքան տարիներ շարունակ, փառքու պատիվ Կարեն Կարապետյանին, շատ շնորհակալ եմ այս գեղեցիկ գործի համար։ Սա կարևոր բան է, շնորհակալություն Կարեն Կարապետյանին, շնորհակալություն այս ֆիլմի, կրկնում եմ, ցուցադրությունը մեզ համար հնարություն ստեղծելով այս ցուցադրությունը, որպեսզի մենք կարողանանք դիտել ֆիլմը, կտա այն, որ մարդիկ նորից ու նորից կհիշեն, կպարտավորվեն, և ես չեմ վախենում այդ բառից, այսօր պահանջատեր բառը մի տեսակ չեն ուզում, այսօր իհարկե մենք պահանջատեր ենք արդարության, պահանջատեր ենք բոլորից, ամբողջ աշխարհից, դա է տալիս, ի վերջո մեր ժողովուրդը արդարություն է պահանջում, առաջին հերթին, իսկ եթե արդարությունը հաղթանակի, նաև մենք կլինենք նրա տերը, ինչը որ մեզնից խլել են։ Անչափ շնորհակալ եմ հովանավորելու համար, լավ է, որ այսպիսի գեղագիտություն են հովանավորում, լավ է, որ փորձում են հասանելի դարձնել ավելի լայն մասաներին։ Ֆիլմը, որի ցուցադրությունը հովանավորել է պատգամավորը, հատկապես ասելիք ունի երիտասարդներին, ովքեր հայ դատի ճանաչման գործի առաջամարտիկներն են եղել և մնում։ Կարապետյանի նպատակն է այս միջոցով ևս հայրենասիրություն սերմանել և, որ նույնքան կարևոր է, վերստին արթնացնել հայի պահանջատեր ոգին։ Հատուցման արդարացի պահանջը ու հայոց պատմության այս սև էջը մշտապես պետք է լինի հայի արյան մեջ։ Ֆիլմը ևս այդ նպատակին է ծառայում, որում անհատի ողբերգության միջոցով ներկայացվում է ցեղասպանությունը վերապրածների սերունդների կարոտն ու սերը առհայրենիք և անբաժանելի ցավը, որը ստիպում է մշտապես արթուն մնալ։ Ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանի կողմից բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում և իրականացվում։ Հատկապես ուզում եմ նշել այն միջոցառումները, որոնք իրականացում են Լոռու մարզում, հատկապես Վանաձոր քաղաքում։ Այսօր մենք ներկայացնում ենք հերթական ծրագիրը, ֆիլմի դիտում, մի խելագարի պատմություն ֆիլմն է, որը հասարակության մեջ բավականին մեծ հնչեղություն է ստացել, և այդ ֆիլմի պրեմիերան տեղի ունենում այս պահին Վանաձոր քաղաքում։ Ճիշտ են անում, որ այսպես ցույց են տալիս, թող ցույց տան, տեսնենք, զգանք, հասկանանք, պահանջենք, չենք մոռացել, չենք էլ մոռանա։ Եթե մենք չտեսնենք, գոնե մեր սերունդները, ապագա սերունդները տեսնեն, և համոզված են, որ անպայման պետք է տեսնեն, մերը պետք է լինի Արևմտյան Հայաստանը, եղել է, կա ու կլինի։ Պայքար,
Միխելագարի պատմությունը 20-րդ դարի 80-ականներին տեղի ունեցած դեպքերի մասին է, ներառված են փաստագրական դրվագներ։ Ռեժիսորը ֆրանսիահայ Ռոբեր Գետիկյանն է։ Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ ցուցադրությունները մեկնարկել էին նոյեմբերի 16-ին, կավարտվեն 23-ին։ Հրավիրատոմսերը հատկացվել են մշակութային, երիտասարդական, կրթական եւ այլ հաստատությունների 1000-ից ավելի ներկայացուցիչների։